Ռոժախեր թամաշանեն հեժա ճաուդբինն ամ Արմենստանն է պրոգրամի խաբերդեոնտ կան սաժամբեջն քո նեզիկ դբե բիսնե հեմե ավ չանդիկ սալեդի ավ ռոժա բյա ռոժայքի գելեկի գրինգ բոնայզեն թամամյա դնյայի թայբեթի բոնայզեն մե Արմենստանը բալկումավի ռոժի սալադ 2012 զյարետ նեզդիա լ Արմենստանը հատե ավակր սերիդա կոբայզիտ պաշեժի կոբատաուսի մելեկ ու հավտ մերե դիվանը հատնե ավակր Ամբեջն քո դեսպեկրի սալա 2012 հար սալ բիսնեի մեհայիլոն է բաշխակի մեզն տե դեր բասկրն լբեր զիարը տենեզդիա, իսալջի հլբետ ավ ադետանոյ բենե խայքրն է բերը ուրզ մեդինի ու սաժի բե կոմբուն աջմատ է բե շայի դեվ ու զրն է, ռոժամե բիսնեի մեհ ու բե դեր բասկրն։ Ամբեջն քո հատանի հինգ է նահաբեր զիարը տե ջմատ կարի խատք է, զիարը թետ են ուժեն կրն, բայդավ կրն ու եկի մեվան է խա կաբուլք է ռոժը զիարը թե բիսնե է մեյլոն է, դա եսպեկրի են բեջն կո շաբեղ է ժը սահատա դեհա, ճմատ է իդիպ դա եսպե բեկոմ բեր զիարը թե ու սաժի ռեկաս ու կուլամ ու գովենդ է բենը գոտնեմ, հեվիդարն կու հուն է ժի պերջդարվի ռոժի բն։ کاری به زیارت ات کردن بون او رو وکی سو بیسنه می روز حج می هر سال جی روز وقتی کفش کنه روز حج کار خود دکن ملت می روز بیسنه می حاضر ده سازندر می دنگ بیج می هنسا او حج می سو ملت می روز که گله کی بیانی نه ملت می گه کی حاضر و همون بون درجه بیسنه ایمه گه که خواهش ملت حساب بده خواهد که روژ حجه چی جورت خواهد بدی درباز کنه اوی روژ گه که حج خواه بر زیارت خواه بدی درباز کنه تا خواه ملت ایمه ایمه که سا بیسنه ایمه تمام حاضر بند دنگ بیجه ایمه عیان هنه حاضر بند جده برا میوان ایمه گله گیتین تا خواه میوان داری ایمه جده برا آوروپای جده برا تا روسیای وکی تمام حاضر بند حجامه بیسنه می ملت مگه که بر زیارت به حاضر کرنه و که ام خواه تمامی دنیای عیان کن و که روز حجامه چجارت درباز کرنه تا وقت جمعت و که تمام حاضر بونه خواه بکن روز بیسنه می